Արսեն Թորոսյանն անձամբահերքում իր հրաժարականի մասին մամուլում արդեն մի քանի օր համառորեն շրջանառվող լուրերը։ Ըստ այդ տեղեկությունների պատճառը վարչապետի դժգոհությունն է կորոնավիրուսի համաճարակի շրջանակներում նախարարի կատարած աշխատանքից։ Վարչապետի հետ նույնիսկ չեմ հիշում վերջին անգամ, երբ եմ հանդիպել, այնքան առաջ ա եղել, այնքան վաղ ա եղել, հետևաբար չեմ ունեցել, եթե կարճ նման հրապարակումներ հիշում եմ, որ կան արդեն 2 տարի ա մոտավորապես, հետևաբար իմաց չեմ գտնում պատճառներ փնտրել, թե ինչու։ Միգուցե ոմանց դրդմամբ, միգուցե գլոբալ քաղաքական շահարկումների ոչ միայն իմանձով պայմանավորված, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կորոնավիրուսով հիվանդացած եւ դժբախտաբար մահացած տոկոսը ցույց է տալիս, որ առողջապահական համակարգը արել է ավելին, քան կարող էր, հաշվի առնելով վերջի տասնամյակների առողջապահությանը հատկացված թե ֆինանսական միջոցները եւ թե ուշադրությունը։ Արսեն Թորոսյան այսօր ազգային ժողովում մասնակցում էր բյուջետային ծրագրերի աշխատանքային քննարկմանը։ Հրաժարականի մասին համար լուրերին զուգահեռ հրապարակվեց վարչապետի որոշումը Արսեն Թորոսյանի 19-օրյա արձակուրդի մասին, որը կմեկնարկի օգոստոսի 31-ին։ Ինչու հիմա, երբ համաճարակը դեռ հաղթահարված չէ, հետաքրքրվեցինք նախարարից։ Որևէ մեկը իրավունք չունի այդ նպատակահարմարությունը իմ արձակուրդի շահարկել։ Ես լինելու եմ Հայաստանի Հանրապետությունում, միշտ հասանելի, հավանաբար նաև գործի եմ գնալու որոշ օրեր։ Ոչ ոք առողջապահության նախարարությունից հաշվետվություն չի պահանջել, բայց մենք բարբերաբար հրապարակում ենք մեր ծախսերի մասին տեղեկությունը։ Սա էլ արդեն 2 տարի նախարարի պաշտոնը զբաղեցնող Թորոսյանի պատասխանն այն հրապարակումներին, թե համաճարակի ընթացքում կատարված ծախսերը կասկածներ են առաջացրել կառավարությունում։ Ծախսերը մի քանի օր առաջ արդեն հրապարակել ենք օգոստոսի 1-ի դրությամբ, եւ նույն կերպ կհրապարակենք սեպտեմբերի 1-ի դրությամբ եւ հոկտեմբերի 1-ի դրությամբ։ Առողջապահության նախարարը չի բացառում Հայաստանում կորոնավիրուսի երկրորդ ալիքի հավանականությունը, չի հերքում տնտեսական սահմանափակումների մեղմացումն ու սեպտեմբերի 5-ին ուսումնական հաստատությունների բացումը կարող է նպաստել դրան, հենց այդ պատճառով էլ հորդորում է խստորեն պահել հակահամաճարակային կանոնները։ Մենք երկրորդ կամ ալի կամ ակրկնակի ակտիվացում կարող ենք սպասել, սկսած մարդկանց մեծ շարունակությունից, դա տնտեսական ակտիվությունն է, դպրոցների բացումից, ինչպես նաև ավելի ցուրտ սեզոնից։ Մենք դա հասկանալով եւ հաշվարկելով ենք որոշումներ կայացրել եւ մտել կոպիտ ասած այս պրոցեսի մեջ, եթե դասա պրոցեսին անդրադառնանք, բայց միևնույն ժամանակ հասկանում ենք, որ առանց դրա մենք կունենանք կրթության իրավունքից զրկված տասնյակ հազարավոր, հարյուր հազարավոր երեխաներ։ Մի օրինակ եմ ուզում բերեմ երեխաների շրջանում կորոնավիրուսի տարածման ամերիկյան մի ճամբարում, որտեղ եղել են առանց կանոնների, հակահամաճարակային կանոնների պահպանման երեխաներ, վարակի արձանագրումը մի վարակագրի երեխայից տարածվել է մոտավորապես 95% վրա։ Այսինքն, եթե մենք օրինակ դասարանում ունենանք 1 աշակերտ վարակված, որը չգիտի իր վարակման մասին, սիմպտոմ չունի, եւ մյուս աշակերտները չկրեն դիմակներ, չպային սոցիալական հեռավորություն եւ նույն կերպ շփվեն, մենք ունենալու ենք գրեթե 100%-անոց վարակման ցուցանիշ այդ դասարանում, ինչը նշանակելու է մոտավորապես 100%-անոց ցուցանիշ իրանց ընտանիքներում, որտեղ որ արդեն կլինեն ավելի խոցելի մեր քաղաքացիներ։ Այսօրվա դրությամբ Հայաստանում ավելի քան 43,000 հաստատված դեպքից 864-ը ավարտվել է մահվան ելքով։ Արսեն Թորոսյանը պնդում է, որ սա աշխարհում լավագույն ցուցանիշներից է։ Սին ամեն դեպքում առաջին տպավորությունն այն է, որ մահվան ցուցանիշները սկսել է աճել, դա ինչով է պայմանավորված։ Չի, մահվան ցուցանիշները չի սկսել աճել, հակառակը մահվան օրական արձանագրվող մահվան դեպքերը ավելի ցածր են, քան նախկինում։ Վարակակիրների համեմատությամբ առավոտյան դրությամ 1.9% էր, այդ տոկոսը վերջի մի քանի ամիսներին ստաբիլ պահպանվում է։ Բայց ուզում եմ մի նկատ առում անել, որ պետք է հաշվի առնենք, որ հաճախ մահանում են քաղաքացիներ, որոնք որ երկար ժամանակաբուժվում են, օրինակ 20-30 օր, եւ եթե մենք հետ ենք նայում, թե 20-30 օր առաջ քան ինչ թվեր ունեինք, կարող է այնպես ստացվի, որ մենք այսօր ունենք ցածր նոր դեպքեր, բայց մահվան բարձր ցուցանիշ դա պայմանավորված է նախկինում բարձր ցուցանիշներով։